թմբուկ զարկելու, ոնց ավոլելու թմբուկ զարկելու։ Շատ, շատ բարձր, շատ, շատ, չեմ վատ բան չեմ տեսնում։ Եկել եք պարելու, ուրախանալու։ Այո, այո, շփվելու, պարելու, ուրախանալու, ինչու՞ չէ։ Ես երաժշտական կրթություն ունեմ։ Ես մեր վարչապետն էլ, ինչու՞ չէ։ Լավ է տիրապետում։ Մեր օրենքով ոչ մի այդպիսի բան արգելված չի, բնականաբար վարչապետը ամեն ինչ օրենքով է անում, ես էլ օրենքով կարող եմ, իրավունք ունեմ մասնակցեմ, այո, թե ոչ։ Ես Սայաթ-Նովայի երաժշտական դպրոցում եմ սովորել, իրավաբանական կրթություն ունեմ, մանկավարժի ունեմ, բոլոր ցանկություն կա մասնակցելու, ուրախանալու։ Ներողություն։ Չէ, ես թոշակի տարիքի եմ հիմա։ Լավ է թմբուկ նվագում։ Որպես Շատ ճիշտ ռիթմով է նվագում, շատ ճշգրիտ ռիթմով է նվագում։ Ես երգերը ընդհանուր լսում եմ և ինձ ամեն ինչն էլ դուր է գալիս։ Ամեն ինչ։ Ձեզ դա ի՞նչն է հետաքրքրում, չեմ կարծում, որ դա այդքան կարևոր է։ Հիմնական օրինակ ֆլեշմոբեր են կազմակերպում, երգում են իրար, դրա համար։ Շատ լավ է անում, ոչ մի անօրինական բան չի անում։ Չէ, մենք չենք ասում անօրինական, ասում ենք օրինակ դուք սովորել Ինձ դուր է գալիս, ինձ դուր է գալի, ինձ դուր է գալի, ամեն ինչ դուր է գալի, ուրեմն մարդկանց էլ է դուր գալի, որ լսում են, գալիս են մասնակցում։ Ինչպե՞ս եք գրանցվել, ինչպե՞ս իմացաք, որ մասնակցելու եք։ Ինտերնետում տեսել եմ հայտարարությունը, որ բոլորն էլ կարող են մասնակցել, նաև դուք, նաև ասենք ցանկացողներ։ Զանգահարեցին ձեզ։ Գրանցվել։ Այո, զանգահարեցին և ասել են կարող եմ գամ մասնակցեմ, ես բավականին տարիքում եմ, բայց ոչ մի խնդիր չեմ տեսել։ Առաջին համերգին էլ եք մասնակցել, ասացիք բոլորն Եկեք մասնակցել։ Ինչ ակնկալիքներ ունեք այսօրվանից։ Ոչ մի, ուրախություն, բարձր տրամադրություն, լավ տպավորություն։ Առաջին վարչապետը Ալեն Սիմոնյանն էր վարում, կցանկանայիք հիմա նային վարի կրկին։ Ինչի՞ վատ չի վարում։ Դա չեմ կարծում, խնդիր չեմ տեսնում, շատ լավ է վարել, ինչ է, դուք խնդիր տեսել եք ինձ։ Ոչ մի խնդիր։ Ինքն էլ շատ ճիշտ, շատ օրինական միջոցառումների հետ կապված, այսինքն կանոնադրությանը համապատասխան, մարդիկ ոչ մի խախտում չեն արել, շատ ճիշտ անում։ Բարձր տրամադրությունը ոչ մեկին արգելված չի։